Բարեկամներ, բարի լույս, եթերում է Ամերիկայի ձայնը Վաշինգտոնից։ Այսօր բարի լույսի մեջ տաղավարում ունենք հյուրեր։ Մարլենկա ընկերության ներկայացուցիչներն են, որոնք հայկական ավանդական համերը տարածում են Եվրոպայում եւ Միացյալ Նահանգներում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ես գիտեմ, որ ձեր ընկերությունը շատ հետաքրքիր պատմություն ունի։ Ես կարդացել եմ ձեր մասին, կներկայացնեք ձեր պատմությունը, ինչից սկսվեց Մարլենկան։ Մարլենկա ընկերությունը ստեղծվել է 2003 թվականին, նորից մեր հայրենակից, մեր հարազատ բարեկամ Գևորգ Ավետիսյանը, որը 95 թվականից տեղափոխվել է Չեխիա բնակվելու, հաստատվել է բնակությունը հաստատել Չեխիայում, եւ 2003 թվականից հիմնադրումա ընկերությունը, առաջի արտադրանքները սկսվումա բնակարանից, արտադրությունը բնակարանից, եւ այսօր արդեն անցել է 13 տարի եւ արդեն կառուցվում է երրորդ գործարանը եւ Մարլենկայի արտադրանքի ապրանքանիշները վաճառվում է աշխարի ավելի քան 40 երկրներում, որը որ այսօր տեսնում եք արդեն շուտով կլինի 3 տարի արդեն Ամերիկայում ենք ներկայացնում, որը բավականին սիրվում է։ 13 տարի առաջ Չեխիայում հայ գործարար Գևորգ Ավետիսյանի կողմից հիմնադրված ընկերության պատմությունը կրկին ապացույցն է, որ ազատ շուկայի եւ ժողովրդավար հասարակության պայմաններում հաջողության հասնելու հնարավորություն ունի խելացի եւ աշխատասեր յուրաքանչյուր մարդ, նույնիսկ եթե նա ներգաղթել է արտերկրից։ Գիտեմ, որ Միացյալ Նահանգներում 3 տարի է, ինչպես ասացիք, սկսել եք, ինչով եք հրապուրում հաճախորդներին, ինչն է հետաքրքրում մարդկանց ձեր ապրանքանիշի մեջ, ամերիկացիներին դժվար է հետաքրքրել այստեղ այդքան տարբեր համեր կան։ Ամենաառաջինը natural allure իրենց շատ հետաքրքրել է, հետո մեջը ուղղակի խառնուրդ չի գա, GMO եւ այլն չի գա, եւ բոլորը համը շատ հավանելու կհավնեն, ու միայն ազգությունով չէ, այլևս միայն ամերիկացիները չեն, մեջը կա հնդիկներ կամ մեքսիկներ, ճապոնացիներ, որևէ ազգություն շատ հավանում են մեր արդարությունը։ Միացյալ Նահանգներում հայկական ավանդական տորթերը դուր են եկել։ Գնորդների թվում են ոչ միայն ավանդական խանութներն, այլև էթնիկ սնունդի մասնագիտացված ասիական և հնդկական խանութները։ Հաշվի առնելով պահանջարկը, ընկերության ներկայացուցիչները չեն բացառում, որ ապագայում Միացյալ Նահանգներում բացվի նաև սրճարանների ցանց, որոնք այցելողները հնարավորություն կունենան վայելելու հայկական ավանդական հրուշակեղեն։ Հատկապես որ համերն են հավանում կամ ինչ գաղտնիքը որն է ձեր։ Ինքը հենց ավանդական, մեր հին հայկական ավանդական մեղրով տորթերնի բաղադրությունն է, որը որ ասենք մեր հայկական ընտանիքներում բավականին տարածված է, բոլորը շատ սիրում են, ավելի շատ մարդկանց ոգևորում է այն, որ ինքը երկար կյանք ունի, ինչի հաշվին, նախ էկոլոգիապես փաթեթավորման հաշվին, ու բացի այդ մեղրը ինքը արդեն կոնսերվատա, որը որ պահպանում է երկար ժամանակով, երևի մարդիկ ավելի նորություն էին սիրում, թե չգիտեմ, համենայն դեպս շատ է սիրվում։ Շնորհակալություն, բարեկամներ, հիշեցնեմ, այսօր մենք հյուրընկալել էինք Մարլենկա ընկերության ներկայացուցիչներին, որոնք տարածում են հայկական ավանդական համերը Եվրոպայում եւ Միացյալ Նահանգներում, իսկ ձեզ մաղթում ենք ուրախ եւ հաճելի օր։